Նոր վերանորոգված բաժանմունք, գեղագիտական լուծումներով եւ ժամանակակից սարքավորումներով։ Ավարտին են հասցվել Նայրի բժշկական կենտրոնի առաջին վիրաբուժական բաժանմունքի վերանորոգման աշխատանքները։ Հաշվի առնելով մասնագետների եւ պացիենտների հարմարավետության կարեւորությունը, բաժանմունքը վերանորոգվել է եվրոպական չափանիշներին համապատասխան։ Հարմացվել է գույքը, բժշկական զինանոցը համալրվել է վերջին սերնդի նոր սարքավորումներով։ Պացիենտներին դրական լիցքեր հաղորդելու նպատակով հատուկ ուշադրություն է դարձվել էսթետիկական լուծումներին։ Նայրի բժշկական կենտրոնում հետևողական զարգացվում են ենթակառուցվածքները։ Բաժանմունքը վերանորոգվել եւ հագեցվել է ժամանակակից սարքավորումներով մասնագետների, ինչպես նաեւ պացիենտների բոլոր անհրաժեշտ պահանջների համապատասխան։ Ամբողջովին վերանորոգվել եւ կահավորվել են հիվանդասենյակները, ստեղծվել են բոլոր պայմանները պացիենտների հարմարավետության համար։ Հիվանդասենյակում առկա է հեռուստացույց, անսահմանափակ ինտերնետ, առաջին անհրաժեշտության պարագաներ, պացիենտին մատուցվում է 3 անգամյա սնունդ։ Գանգատների կամ որևէ խնդրի դեպքում հիվանդասենյակը լքելու անհրաժեշտություն չկա, քանի որ մահճակալի անմիջապես հարևանությամբ առկա է 24 ժամ հասանելիությամբ զանգի կոճակ, որը սեղմելուց վայրկյաններ հետո մուժ աշխատակիցը պացիենտի մոտ է։ Բաժանմունքի ժամանակակից կահավորումը, գեղեցիկ լուսավորությունը, գեղանկարչական գանձարանի լավագույն աշխատանքները, եվրոպական լուծումներով միջավայրը եւ կատարյալ մաքրությունը օգնում են բուժարուներին ձերբազատվել հոգեբանական սթրեսներից, ինչն էլ իր հերթին նպաստում է նրանց արագ ապաքինմանը։ Ի դեպ, բաժանմունքի ինքնատիպ ձևավորումը հնարավորություն է ստեղծում մտովի տեղափոխվել աշխարհի ամենատարբեր քաղաքներ։ Ստեղծված հարմարավետ պայմանները նպաստում են նաև բուժանձնակազմի աշխատանքի որակի բարձրացմանը։ Իհարկե բոլորը հայտնում են իրենց բողոքապությունը եւ մեծ հրճվանքը։ Եվ ինչ խոսք, շատ կարճ ժամանակում մենք նկատել ենք, որ այս գեղեցիկ միջավայրի ստեղծումը նաև դրական է անդրադառնում հիվանդների ապաքինման գործընթացում։ Նկատում եք նաև մեր աշխատակազմի ոգեշնչվածությունը, նման պայմաններ ստեղծելու եւ աշխատանքը ելը ավելի գեղեցկացնելու եւ ինչպես նաև մասնագիտական առումով բարելավելու համար։ Բաժանմունքում մատուցվում են հետևյալ ծառայությունները. ընդհանուր վիրաբուժություն, գինեկոլոգիա եւ օնկոգինեկոլոգիա, վնասվածքաբանություն եւ օնկոօրթոպեդիա, պրոկտոլոգիա, թորակալ վիրաբուժություն, էնդոկրին վիրաբուժություն, ընդհանուր թերապևտիկ եւ նեղ մասնագիտացված թերապևտիկ ծառայություններ։ Բաժանմունքի ղեկավարն է բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Անդրանիկ Ադամյանը, որի գլխավորությամբ տարիներ շարունակ Նայրի բժշկական կենտրոնում իրականացվում են ստամոքսաղիքային համակարգի կոլոպրոկտոլոգիայի, ենթաստամոքսային գեղձի ուռուցքային հիվանդությունների վիրահատություններ լապարասկոպիկ եղանակով։ Ինչպես աշխարհի առաջատար բուժհաստատություններում, այստեղ ևս յուրաքանչյուր պացիենտ արժանանում է անհատական մոտեցման։ Բաժանմունքում բոլոր գրանցումները կատարվում են էլեկտրոնային եղանակով։ Հաճախ նախքան բուժումը անհրաժեշտության հիվանդությունը քննարկվում է մասնագիտական խմբի կողմից, որից հետո իրականացվում է համալիր բուժում։ Նայրի բժշկական կենտրոնում տիրող ջերմ եւ բարի մթնոլորտն օգնում է օր շուտ ապաքինվել եւ անցյալում թողնել բոլոր հիվանդությունները։